Կայլառած լինելը դա դեռ չի նշանակում, որ պետք է սութասան ու մուտիլովշիկ լինել։ Նույնիսկ քայլառածների մեջ կան նորմալ մարդիկ։ Բայց այսօր մենք խոսալու ենք ոչ այդպիսի մարդկանց մասին, մենք խոսալու ենք մի երևանցի տղայի մասին, որը բացի սութասան, մուտիլովշիկ և բեզաչոտնիկ լինելուց, նաև Ազգային ժողովի ղեկավարն է։ Մարդը, որը թքած ունի իր պաշտոնական, քաղաքական և դիվանագիտական դիրքի վրա և գնում է ռուսական օպոզիցիոն «Անձրև» անուն ունեցող լրատվականի ինտերվյու է տալիս։ Եվ այդ հարցազրույցի ժամանակ նա թույլ է տալիս իրան ասել, որ հայկական արքեպիսկոպոսների մեջ կան պեդոֆիլներ և քրեական գործեր են վարվում։ Այսինքն՝ ինքը ինչ որ ինտերնետ լրատվականի եթերում զրպարտում է հայկական եկեղեցին, մենակ թե չասի ճիշտը իրա ղեկավարի մասին, որ իրա ղեկավարը իրա կոմպլեքսները փորձում է, իրա վախերը փորձում է տենց կոծկել։ Ոչ մի եպիսկոպոսի վրա պեդոֆիլիայի հոդված չկա։ Ոչ մի արքեպիսկոպոսի վրա պեդոֆիլիայի հոդված չկա։ Դա սուտ է ու դա զրպարտանք է։ Եկեղեցին պետք է անի քայլ։